Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք աշխատել Արցախում։ Այս պահին գտնվում ենք դիրքերից մեկի ճանապարհին, փորձում ենք հնարավորության դեպքում հասնել այնտեղ, որոշակի նկարահանումներ իրականացնել։ Հիմա պատասխանել ենք ինչ որ չափով, քանի որ որոշակիորեն ինտենսիվ կրակ կա, եւ իմ զրուցակիցներն են լինելու կամավորներ, ովքեր զինվորագրվել են եւ լծվել հայրենիքի պաշտպանության գործին։ Սկսենք Մարատ Ձեզանից, բարև ձեզ, մի քանի բառով, հա, ինչպիսին է ընդհանուր իրավիճակը պատերազմի ինտենսիվության, նույն տրամաբանությամբ շարունակվում է։ Այո, նույն տրամաբանությամբ շարունակվում է, թշնամի կողմից արկերը գալիս են։ Մենք հեր կանգնած ենք եւ ամուր պահում ենք, հաղթելու ենք, իրենց կողմից ոչ մի բան միջոց չի ձեռնարկվելու, որովհետեւ այստեղ հաղթելու ենք եւ մենք այդ նպատակով ենք եւ մեր հողերը պահում ենք ամուր։ Պատերազմի սկզբից է կամավորագրվել։ Այո, պատերազմի սկզբից է, այստեղ ենք եւ 40-ը օր է մնում ենք դիրքերում։ Այո, ինչ ասեմ, թշնամին ուզում է շատ, բայց մենք չենք թողի դառնանք, որովհետեւ մեր հողերը մենք սիրում ենք եւ պահելու ենք մեր Արցախը։ Իսկ ընդհանուր մարտական ոգին ձեր զինակից ընկերների։ Մարտական ոգին մարտական է, ինչքան էլ գնա, թեկուզ անցնի 2 տարի, 1 տարի, մենք պատրաստ ենք մնանք այդ պատերազմը մեր հողերը պահելու համար։ Մենք թայզատարածքների մասին, եթե հարկ լինի, կգրավենք եւ առաջ կգնանք։ Այդ պատրաստությունը ունենք, այդ մարտական ոգին ունենք մեր մեջ, կարան գնանք։ Շնորհակալ եմ։ Երկու բառել ձեզ հետ հազրուցենք։ Սլավիկ, դուք եք կամավորագրվել եւ հենց առաջնորդվանից այստեղ ենք, պատրաստում ենք հակահարվածտան իրանց, ու ինչ էլ պետք կլինի, ինչքան էլ պետք կլինի, պատրաստ ենք դիմանալ ու պաշտպանել մեր հողերը։ Սլավիկ, իսկ դուք Արցախից եք թե Հայաստանից? Արցախից եմ։ Հիմա այստեղ ձայներ ենք լսում, հա, տարբեր ինտենսիվությամբ։ Կխնդրեմ ընդհանուր իրավիճակը դուք էլ ներկայացնեք։ Երբ է ավելի ակտիվ հակառակորդը? Օրվա տարբեր ժամերի, չենք կարող ասենք առավոտը կամ երեկոյնը, դա չենք կարող ասենք, տարբեր ժամեր ալնում իրանց հակա, մենք իրանց պատասխան կրակին արժանի հակառված ենք տալիս։ Իսկ դիրքերում ձեզ մոտ ընդհանուր հոգեբանական մթնոլորտը դուք ել եք փաստում, որ շատ բարձր մակարդակի վրա։ Բարձր, շատ բարձր, պատրաստ ենք ամեն գնով պաշտպանել մեր Արցախը։ Իսկ առհասարակ խնդիրներ ունենում եք սննդի մատակարարման, սպառազինության մատակարարման, թե ամեն ինչ ճիշտ է համակարգված։ Ամեն ինչ ճիշտ է, ամեն ինչ ժամանակին հասցվում է, ոչ մի բողոք չկա, մատական ոգին է, շատ բարձր է, ոչ մի բանջ չունենք, ծաղկ նորմալ է ամեն ինչից։ Հաղթելու ենք, անպայման հաղթելու ենք, ուրիշ բան էլ չկա։ Բայց այդքան է միասին, Աստծո օրհնությամբ հաղթելու ենք եւ առաջ են գնում, որովհետեւ մեր Աստվածը մեր հետ է, մենք հաղթելու ենք Արցախի հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք դեռ մնալ այստեղ, հնարության դեպքում իհարկե կբարձրանանք դիրքեր, ճանապարհին ենք մենք, մեզ հետ կան զինվորականներ, ինչպես նաև քաղաքացիական բնակչությունից Արայիկի հետ եմ զրուցելու, ով ապրում է Արցախում, այստեղ Արայիկի շրջաններում, մի քանի բառ կխոսենք նրա հետ։ Արայիկ, կխնդրեմ նշեք, հա, առաջին հարցը ուզում եմ տամ։ Պատերազմական գործողությունները արդեն 1 ամսից ավել շարունակվում են, դեռևս այսպես ասած վերջը չի եղում։ Մտավախություն կամ մտադրություն չունեք, որ ավելի երկար կտևի եւ գուցե անհրաժեշտ է հեռանալ Արցախից։ Չէ, Արցախից հեռանալ չենք հեռանալու։ Երկար էր, ինչքան երկար էր իրենց համար վատ։ Նոր տարածքներ են գրավելու, մեր Շահումյանը, Կիտաշենը, Չայլու, Մարաղան իրաց ձեռնա։ Մոտակա ժամանակներով հույս ունեմ, որ պիտի գրավենք այդ տարածքները։ Մի խոսքով, անկախ ամեն ինչից մնում եք այստեղ, դուք պարբերաբար շփվում եք զինվորականների հետ, մարդկանց հետ, ովքեր մասնակցում են ռազմական գործողություններին ու ովքեր նաև դիրքերում են լինում, կխնդրեմ նշեք, հա, նրանց մոտ ընկճվածություն կամ նրանց հոգեբանական վիճակը ինչպիսին է, շարունակում են մնալ ամուր, տեղի չեն տալիս։ Շարունակում են մնալ ամուր, դիրքերը մարտական է, տղաները իրենք էլ ուզում են առաջ գնալ, պրոստը չեն թողում, չեն հրամանատարությունը չթողում, ասում այլի ժամանակը չի, որ կյամ մենք ասելու են գնալու եք առաջ, նոր տարածքներ գրավենք։
Մի խոսքով բոլորը պատրաստ են այդպես նոր տարածքին։ Բոլորը պատրաստ են, զենքերը կա, զինամթերքը կա, ամեն ինչ կա։ Մնում ալ հրաման լինի, որ գնանք առաջ։ Իսկ թիկունքում, սնունդ եւ այլն, անհրաժեշտ պարագաներ, միջոցներ ժամանակին բերում են, մատակարարում են։ Հա, ես լավ եմ տեղ շորում տամ, վերքեմում ամեն ինչ բերում եմ, բոլ, սաղ կա, ամեն ինչը 2-3 անգամ ավել։ Թե շորեր, թե սնունդ, թե տեխնիկա, սաղ նորմալ է։ Մի խոսքով վստահեք մեր հաղթանակի վրա։ 100% հաղթանակը, հաղթանակը տանելու ենք, դրա մասին խոսք չկա, հաղթանակը պահելու ենք, հաղթանակը տարածա եղել։ Արդեն հաղթել։ Արդեն հաղթել ենք։ Դրանց մի քանի հատ շուն ունենել է դիվերսան, միվերսան, դրանց գործն է տան, ոչ խարգողանան, կարգողանան, թուրքերի մեր պապերից մենք լսել ենք, որ դրանք տես բանի են, մասնագետ, որ գնան գողություն անեն, պատոհան իզ բանի, իզ մտնեն, դրանք հետ գործում են, զբաղում դե դրանք էլ, հիսա քիչ մնացել էլի կվերացնենք դրանք, որ իմանան, որ հայը միշտ հզոր է, հայը կայնած է իր հողի համար, հայը կռվում է իր հողի համար, պահելու է մինչև վերջ իր հողը, ցանկացած հայ։ Տելե քաշեն, մալադեք։ Մալադեք, ստե դամ։ Դամ եմ դնում ես ու դիշտել։ Այո, ստե քուզ ասում եմ։ Մալադեք։ Գկացես դնանը։ Էս թանկը մեր երեքի դերմուշ, ուշները բոլորի ցանուշ։ Իստու դեմ շումս։ Այլավ Սլավիկին եմ չանքը։ Քինա ցավը տանեմ քինա եկ։ Սոր բաց բաց գործ երանք։ Ես ասի հա խխան դա, ես հա դուս պիտակ տերած ես ես վաղթը։ Բան կար ես հոտ։ Սո բոտո բոտո բոտո։ Ես չանք մեր ես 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 մենք վերջապես կարողացանք հասնել դիրքերից մեկը, այստեղ հիմա գտնվում ենք խրամատի մեջ, կփորձենք մի երկու բար զրուցել այն անձանց հետ, ովքեր պատերազմի այս ծանր երկար ու դաժան օրերին շարունակում են մնալ կայուն, ոգով ամուր ու պաշտպանել մեզ, մեր հայրենիքի սահմանները, զրուցակիցս լինելու է այս պահին Սամվելը։ Սամվել, ողջույն, մի երկու բարով ինչպես եք, ինչպես է տրամադրությունը։ Տրամադրությունը մարտական է, ոչին, առույգ, նորմալ, հաղթելու ենք էլ։ Կա որոշակի ինտենսիվություն մարտերի կամ հարվածների մեջ, այս արդեն պատերազմից մեկ ամսից ավել է անցել, որոշակի սաստկացումը թուլացել է, թե ոչ ես ձեզ։ Համեմատական թուլացել է, որտեղ իրանց ուժը թուլացել է արդեն, և համոզված ենք, որ ավելի կթուլանա և կհաղթենք։ Դուք այստեղ կամավորագրված եք։ Կամավորագրված ենք այստեղ։ Պատերազմի հենց առաջին օրերից եք։ Հենց առաջին րոպեից էլ կամավորագրված ստեղ ենք։ Արցախից եք։ Արցախից ենք, հենց նույն ռայոնից ենք։ Ոշտանում եք ձեր։ Ամբողջ հայ ազգի համար, հայ հողի համար, մեր հայրենիքի համար։ Կխնդրեմ մեզ նշեք, թե մասնավորապես ինչ զինատեսակներ են, հայ սուղությամբ կիրառվում մեծամասամբ, ինչին է կականատես եղել։ Տարբեր տեսակի, հիմնականում ծանր հրետանի, սմերջ, կասետային ռումբեր, գիացիդ, հրթիռային, ինքնաթիռ, նաև քիմիական զենքեր են օգտագործում, որը որ այն թույլատրելի է։ Հայտնի այդ ֆոսֆորը, սպիտակ որոս։ Հա, ֆոսֆորատիպ քիմիական նյութեր այն մնացածը, տենց չգիտեմ ինչ։ Իսկ այստեղ ձեր կարիքները հասցնում են ժամանակին հոգալ, բավարարել, սպառազինության խնդիր մատակարարման ունենում եք։ Ամեն ինչը նորմալ է, հասցնում են, տեղ-տեղին վերում են, պակասություն չունենք ոչ մի բանի։ Իսկ ուտելիքը։ Ուտելիք սնունդն էլ ամեն ձևի կա, նորմալ է։ Հասցնում եք հանգստանալ, հերթափոխեր իրականացնում եք, թե։ Այո, հերթափոխում ենք, իրականացնում ենք հանգստանալը, ամեն ինչ տեղ-տեղին է։ Ձեր հարազատները ևս մարտի դաշտում են, հա։ Հա, հալալ ախպերս ստեղ է, կողքից է, դե ընտանիքն էլ Հայաստանում են, ապահով են, նորմալ է։ Շնորհակալություն է մեր հայ ազգին, որ համախմբված են ձևի, համ Հայաստանում, համ ստեղ, նաև Սփյուռքում։
Նշեցիք, որ որոշակի ինտենսիվության նվազում կամ թուլացում է նկատվում, հա, հակառակորդի կողմից։ Հակառակորդի կողմից թուլացում նկատվում արդեն, որովհետև բացառապես պայմանավորված է հայկական կողմի ճիշտ տեղին գործողություններով։ Այո, ճիշտ գործողությունների դեպքում թուլանում է հակառակորդը, բնականաբար։ Ողջույն, նախ ընտրեմ ներկայանաս։ Աննուս Երջանիկա, Ղարաբաղից եմ։ Կամավոր ես ինձ առավել։ Միանշանակ կամավոր եմ։ Դուք բոլորեց նույն գյուղից եք, նույն տարածքից եք, Չրջանից եք։ Մոտի գյուղերից ենք, իրար կպած, Դրումբոն, Չորդարան, Հարությունագոմեր, սա մեր տղերքն են էլի։ Գալիս ենք ստեղ, սա կամավորականներ ենք։ Առաջորից էս ստեղ ենք։ Էս մենք ենք սարքել էս բաներս, ոչ թե բանակի սարքած, ասա մենք ենք սարքել էս, որ որտեղ մտնում էիք նկարանում։ Հա։ Դուք էլ եք առաջին օրվանից, հա։ Հա։ Առաջորից սաղը ստեղ ենք։ Ես գալիս գնում եմ, սա շատ չեմ մնում էլի ստեղ, բայց իրենք առաջորից ստեղ են ամեն օր։ Ճշնամուն հարվածում ենք, ջախջախում։ Վստահ ես, որ հաղթելու ենք։ Միանշանակ։ Ամեն ինչ դրան է տանում։ Այո։ Չէ, այդքան այդ հաղթելու բառը այնքան ասել եք արդեն։ Իսկական ինչ հոգնում ենք այդ հաղթելուց։ Բայց հա, հաղթելու ենք, բա ինչ։ Հաղթանակը պահելու ենք, ոչ թե հաղթելու ենք։ Հաղթել ենք արդեն։ Հաղթել ենք, հա։ Ուրիշ տարբերակ չկա։ Շնորհակալություն ձեզ, մնացեք ամփորձանք, շնորհակալություն ծառայության համար։ Thank you.